պատմես։ Սակայն այսօր այս անարդարությունների դեմ դուրս եմ եկել պայքարի, քաղաքացի դատավոր, խոսքս ձեզ եմ հղում, ազատեք այդ մարդու, ով իր կյանքով ազատագրել է հայրենիքս, երկիրս հայոց, պատմական Հայաստանս, ինչ է, թուրքի, կրակի վրա բենզին եք լցնելու, սա ինչ մոտեցում է, եթե մենք չունենք ղեկավար, ապա ես դիմում եմ ձեզ, դուք դարձեք այսօրվա մեր երկրի ղեկավարը, ազատ արձակելով դուք պատիվ կբերեք և ձեզ, և ձեր կառույցին, և մեր ժողովրդին, և այսօր մենք այստեղից կհեռանանք, շատ հանգիստ և խաղաղ, ազատություն մեր գեներալին, այն մարդուն, ով թուրքին չոքացրել է իր առաջ, մենք այսօր մեր ղեկավար թուրքին պիտի չոքացնենք, իդուք չփորձեք մեր ղեկավար, մեր գեներալին, աշուղ Ալմաստ, ազատություն խաչատուրային, ազատություն խաչատուրային, ազատություն, ազատություն խաչատուրովին, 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 ազատություն խաչատուրովին.